ասա մեկ, ինքնուր բացատրը մեկ, մենք մարդ ենք ասլանում, իրան չեն ասլանը, որ կայլա մեզ տասով է, կրամադեն կասեն, մեզ բա, մենք իրանում ուսում, բա, ինչ որակա, իրեն տարի որակա կեմ սպասեն, դատը չի անմսկի, Իրեք տարի կյանքներս մղձավանջի են, են տարգի ուրակարտուց է։ Ուրակարտ։ Ինչ ուրակարտ։ Դատարան ես հետը վենգամի սպասում ես թիկե ժամ չյանըմ դատասմա հաջողությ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 ու Ինչի մասին ախոսքը։ Անորներ, եկելա տատիկիս դու պապային զանգել ես որ գա կծնունդին, ասում եմ հաբալ ես զանգել են, չի կարեն ալու գա, ասել է այսօր չի կարա գա, ախա դա ապրել ապետք, հասկանում եք, դա ապրել ապետք, դրա միջով անցնել ապետք, դրա միջով անցնել ապետք, ոնց որ սատանա լինի ամբողջ չորը պապաս, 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 ախա դա պիտի լսեք, Երեխայի մասին չեմ ասում։ Դա լսել ապետ, դա դրա միջով անցնել ապետ, դա կուլ տալ ապետ։ Ամեն անգամ գալիս ենք, հա, աշխատում ենք այդ հարցի շուրջ։ Այդ ուրաց էր աշխատածը։ Ուրաց էր աշխատածը։ Երեք տարվա մեջ մի միլիմետր առաջ չգնացիք, ի՞նչ եք աշխատում։ Լոզունգ են արել նախկիններ, նախկիններ, դա նախկիններն էլ, դա դուք էլ։ Բանան Ավետիսյան ասեց, 10 րոպե սպասեք, կես ժամ սպասեք, 5 րոպե սպասեք, լուր հալու հնազան սպասել ենք։ Դա որ մարդ իշտերը ընդեղ օրակարգ է, հախպե դրա համար չեն ինչ է։ Ես այդ իրավունքը չունեմ, բայց ասեմ, կներեք 1000 անգամ, եթե դուք հիմա խոսեք, ես ձեզ առհամարեմ, մեջ կանեմ, կանգնեմ, վիրավորեմ, դուք չեք ասիք, դու քո հերն էլ շունդ առնա, դու ես, դու քո եսեղած չեղածնել, ճիշտ է։ Դե հիմա ես այդ կարգավիճակում եմ, ինձ առհամարել են 3 տարի, ոչ լսել են, ոչ տեղ են տվել, ոչ հաշվի են առել, հիմա հերիքա, վերջ, վերջ, ես եմ կարողանում անեմ, ինչ անեմ, ուրիշ բան չեմ կարողանում անեմ։ Չէ, ինչի համար, հա, ես եմ կարողանում անեմ։ Լավ, սրանից ավելի։ Անում եմ էլ։ Ասենք հիմա պարզ ասեմ, հա փողոցը հիմա դադարում է, ասեմ, հետո։ Ասենք ձեր համար կանգնած եք, ի՞նչ տարբերություն, ստեղ եք կանգնած, ստեղ որևէ տեղ։ Երևի կհասկանա էլի, որ սենց չի կարելի, կասի թող գան, թող գան երկու բառ ասեմ, ռադլն են։ Ինքը սրանից կարևոր գործ ունի, հա, սրանից կարևոր հարց ունի, հա, այդ կարողանումա ժամանակ գտնի, բարձանա ավտոբուսը, հով ավտոբուսում, այո, հով ա, բայց մենք հիմա արևի տակ ենք, այդ արևի, կովերին կարմա գնա տեսնի, դա,